Գործ ընկերներ, մենք այսօր մեծ պատիվ եւ պատասխանատվություն ունենք հանդիպելու Արցախի առաջին նախագահ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, Արցախի հերոս պարոն Ռոբերտ Քոչարյանի հետ։ Հանդիպման հիմնական նպատակն է ծանոթանալ մեկս մյուսին, մեր հանդիպման հիմնական նպատակն է, որպեսզի պարոն նախագահը կարողանա անձնական շփման միջոցով տեղեկանալ այն բոլոր գործընթացների, ինչ որ կատարվում է առողջապահության համակարգում, եւ միևնույն ժամանակ մենք տեղեկացվենք պարոն նախագահի տեսլականի հետ առողջապահության հարցերի հիմնախնդիրների հետ կապված։ Պարոն նախագահ, գերակշռող մեծամասնությունը, ովքեր որ նստած են դահլիճում, եղել են առաջնագծում եւ բուժօգնություն են ցույց տվել եւ առաջնագծում պատերազմի ժամանակ եւ թիկունքային հոսպիտալներում։ Դա այն համակարգն է, որը որ թերևս այսօր ամենագիտակցված եւ ավելի ամենաինքնակազմակերպող համակարգն է եւ մեզ համար շատ հետաքրքիր կլիներ իմանալ ձեր կարծիքը այն բոլոր բարեփոխումների եւ ապագայի մասին, հարգելի գործընկերներ, եւ պարոն նախագահի կարծիքը այդ մասին, առողջապահության համակարգի մասին։ Իսկապես վերջին տարիները դժվար էին բուժ համակարգի համար ընդհանրապես եւ հատկապես բուժ ազնակազմի համար եւ պանդեմիայի հետ զուգահեռ պատերազմ։ Համոզված եմ, նաեւ գիտեմ, որ գեր լարված վիճակում եք եղել դուք բոլորդ, եւ հետարթիր է, որ սա երևի միայն եւ միակ համակարգն է, որի նկատմամբ սենց արտահայտված դժգոհություններ չեն եղել, եւ նույնիսկ պատերազմի ժամանակ ինքնակազմակերպման ինչ որ մի հզոր բան կա երևի բժիկների մոտ, ընդհանրապես համակարգի մեջ դա ինչ որ սենց ԴՆԿ-ի ինչ որ մաս է կազմում, բոլորդ արել եք ամեն հնարավորը, եւ շատ դեպքում կրկնեմ, առանց սենց պետական համակարգից մեկի հուշումով կամ մեկի հրահանգով արել եք ամեն հնարավորը օգտակար լինելու համար։ Եվ այդպես է եղել նաեւ 92-94 թվականներին, այդպես եղավ նաեւ հիմա։ Փաստորեն մեր բժիկների համար, բուժ ազնակազմի համար պետք չի ինչ-որ մոբիլիզացիա, պետք չի հատուկ հրահանգներ, պետք չեն պարտադրանքներ, այլ մասնագիտական երևի պարտականության նաև հայ մարդ լինելու առումով այդ ամենը սենց միասին ինչ-որ մի պորտքում էր ստեղծում, և դուք բոլորդ իսկապես կարող ենք համարել, որ առաջի գծում էիք։ Եվ պանդեմիայի պայքարի հետ, և հատկապես պատերազմի ժամանակ։ Ուրեմն ձեզ շնորհակալություն, և կարծում եմ մարդիկ երբեք դա չեն մոռանա։ Լավ մասնագիտություն եք ընտրել։ Ես վերջերս փաստաբանների հետ շատ եմ շփվել հայտնի պատճառներով, և հարցնում էի, ասում էին, ինչի դատախազ չեք դարրել կամ քննիչ չեք դարրել։ Ասում են, մերը չէ, մենք ուզում ենք միշտ պաշտպանողի դերում լինել, երևի նաև իրավաբանական կրթություն ունեցողներ, այսպես ինչ-որ մինտե այդ ռազվիլկայի մոտ են կանգնում, թե ուր գնան պատժելու կամ պատժիչ ինչ-որ մեքենայի մաս կազմելու ճանապարհով, թե հակառակը մարդկանց, քաղաքացու իրավունքները պաշտպանելու ճանապարհով։ Հիմա ընտրության հարց է, և դուք իսկապես լավ մասնագիտություն ենք ընտրել։ Ընտրեմ, ես ձեր տրամադրության տակ եմ, ամբողջ սպեկտրով, առանց կաշկանդվելու, և պարտադիր չի ինչ-որ կոնկրետ ձեր ոլորտի հետ կապված։ Այո, խնդրեմ։ Պարոն նախարար, ներկայանամ առողջապահական իրավունքի միջազգային կենտրոնի ղեկավար Սամվել Սողոմոնյան, մասնագիտություն դիրաբույժ։ Ես մի հարց ունեմ կապված կոռուպցիայի հետ առողջապահության բնագավառում։ Վերջին 3 տարիներին առողջապահության ոլորտում համակարգային պետականորեն ուղղորդված կոռուպցիայի աղաղակող դեպքեր են բարձրաձայնվել, և մասնավորապես COVID-ի դեմ պայքարում ֆինանսական միջոցների արդար և ազնիվ բաշխման հետ կապված, հա, և այլն շատ կասկածելի գնումներ են իրականացվել։ Ապագա կառավարությունը ձեր գլխավորությամբ
ինչ դիրքորոշում պիտի ունենա այդ հարցում, մենք պիտի այդ էջը փակենք, ներենք բոլորին և պարզապես նոր էջից սկսենք ու առաջ գնանք, թե այնուամենայնիվ պիտի որոշակի աշխատանքներ կատարվեն բացահայտելու համար, թե ինչա կատարվել վերջին 3 տարում և մեղավորները պատժվեն ու նոր միայն մենք առաջ գնանք, ինչպիսին է ձեր դիրքորոշումը այդ հարցում։ Քանի որ ես անցել եմ այն ճանապարհով, երբ մեղադրում են ինչ-որ բանում առանց դատավճիռի, իմա չեմ ուզում ավելի մեղադրական տոնով այստեղ մենք խոսանք, իրոք անմեղության կանխարգած երևի բոլորիս կողմից պետք է հարգվի։ Միգուցե ես մի քալ հետ գնամ և փորձեմ հիշեցնել, թե ինչպիսին էր առողջապահության համակարգը, ամենանդպս այն ինչ իմ հիշողության մեջ է եղել, երբ նախագահ դառա Հայաստանում առողջապահության համակարգը ամբողջությամբ պետական էր, ավելի շատ կիսամասնավոր, մասնավոր ստոմատոլոգիա հետ կապված էր, ինչ-որ որոշ շատ փոքր ինչ-որ սեգմենտներում որոշակի մասնավոր բժշկություն գոյություն ուներ, բայց հիմնականում պետական էր։ Երբ սկսում էինք բարեփոխումները, ընդհանրապես փորձեցինք աշխարհի լավագույն փորձերը ուսումնասիրել, ընտրում էինք երկրներ, որոնք համաչափ են մեր բնակչության առումով, տարածքի և Բալթյան երկրներից էինք փորձում նաև օրինակելի ինչ-որ բաներ անել։ Այն ժամանակ մենք երկու սկզբունք որդեգրեցինք, առաջինը ֆինանսավորել հիվանդին, այլ ոչ թե հիվանդանոցը, և երկրորդը հիվանդը իրավունք ունի ընտրել իր բժշկին։ Եվ այս երկու սկզբունքի վրա կառուցվեց ամբողջ այդ բարեփոխումների փաթեթը. գործակալություն, տարանջատել, նախարարությունը որպես քաղաքականությունը իրականացնող մարմին, սկզբից Հայաստանի բյուջեն շատ փոքր էր, այն ժամանակ, երբ որ դառնում էինք, եթե չեմ սխալվում, մոտ 400-500 միլիոն դոլարի չափ էր ընդամենը, շատ փոքր ցանկ էր հիվանդությունների, որոնք պետպատվերով էին, և գումարը շատ ավելի փոքր էր, և բյուջեն ավելանալով տնտեսական զարգացման հետ զուգահեռ մեծանում էր այս ամենը, և 2008 թվականին հասել էինք բավական հետարքին մի տարբերակի։ Ինչը իմ կարծիքով այն ժամանակ մեզ չհաջողվեց անել, որովհետև այդ սկզբունքը ենթադրում է պետպատվերը այսպես չպետք է բախշվեր, այսպես կոչված ռազմնարյատկայի տարբերակով։ Եվ այնուամենայնիվ այդ պետպատվերը ինչ-որ տեղ բախշվում էր, սկզբից մի քիչ հասկանալի էր, որ այդ շոկային հարվածը չի լինի, բայց հետո այնուամենայնիվ այդ բախշումը իր հետ բերում էր որոշակի նաև կոռուպցիոն ռիսկեր, երբ որ ինչ-որ մինտը ոչ թե հիվանդն է որոշում ուր գնալ, այլ ինքը որոշումը միջև ինչ-որ մի աստիճան է։ Դրանից հետո պարզվում է, որ այստեղ պետպատվերը սպառվել է, այստեղ չի սպառվել, և սկսվում է բավական այսպես կոռուպցիոն ռիսկերի դրսևորումներ։ Եվ ինչպես ես հասկացա, այդ խնդիրը մինչև այսօր մնացել է։ Այս ոչ թե այդ իդեոլոգիան էր սխալ, այլ այն մրցակցությունը, որը այդ ոլորտում պետք էր այդ քաղաքականության շնորհիվ ձևավորվեր, ինչ-որ չափով այդ մրցակցությունը զսպվում էր այդ կարգի միջամտություններով, ոնց որ շատերին ձեր էր տալիս, ինչ-որ տեղ կանխատեսելի էր դարձնում իրենց գործնեությունը, բայց որոշակի դրսևորումներ կոռուպցիոն իարք է ձևավորում են։ Եվ այն ժամանակ նաև զուգահեռ որոշեցինք ունենալ և մասնավոր հատված, և պետական հատված, մի մասը հիվանդանոցների սեփական աշնորվեցին, ծանր որոշում էր, այն ժամանակ մտածում էինք սա ինչ արդյունքներ կտա, վերջերս որ հիվանդանոցը գա, հասկացա, որ լավ արդյունքներ, հասկացա, որ արդյունքները լավ էին, որովհետև այն ժամանակ և հանդիպումների ընթացքում, և երբ այցելում էր հիվանդանոց, տեսնում էր
եւ տեխնիկական հաճեցվածության վիճակը եւ ընդհանուր շենքային պայմանները հասկանում էր, որ առանց մասնավոր ներդրումների ուղղակի առաջ շարժվել հնարավոր չէ։ Մենք լավ վիճակ ունեինք, գիտեք, ոնց էր, ես ուղղակի հիշեցնեմ հատկապես երիտասարդներին, ովքեր միգուցե չեն հիշում, եթե որևէ մինտեղ ինչ որ մի հայ հայտնի բժիշկ մի հարկաբաժնում, ինչ որ մի հատված էր վերցնում եւ այստեղ ներդրումներ էին արվում, այդտեղը լավ է։ Մտնում ես ամբողջ հիվանդանոցը շատ վատ, ասես բաստորի վիճակում, եւ այդ հիվանդանոցում մեկ հարկը, ասես բավական լավ վիճակում։ Սա նորմալ վիճակ չէր հիվանդանոցի համար, ընդհանրապես բժշկության համար, դրա համար փորձեցինք համատեղել պետական, սեփական եւ միտքը նա էր, որ ընթացքում թող այս մրցակցությունը այսպես մի մոդելի բերի, թե հնարավոր չէ ամեն ինչ նախատեսել, կանխատեսել, թե ոնց է լինելու, թող մի մոդելի բերի, որից հետո հաջորդ իշխանությունները շտկումներ կմցնեն։ Հիմա ձեր ասածը, եթե եղել է կոռուպցիա, պարտադիր պետք է բացահայտվել, ուղղակի կոռուպցիոն գործարքները չբացահայտելը նշանակում է խարախուսել նման գործարքներ ներկա եւ ապագայի համար։ Այո, պետք է բացահայտել, բայց անել ոչ թե այնպես, ոնց որ անում էին այս վերջի 3 տարվա ընթացքում, երբ բոլորին հայտարարում էին գողավազակ առանց որևէ հիմքերի։ Գիտեք, որ մենք գրեթե գյուղապետ չունենք, որ մի երկու քրեական գործ որեն կախած չլինեն, դպրոցի տնօրեններ, գյուղապետեր, ինչ ասես, եւ քրեական գործը դարրել է ասենց էլ, նույնիսկ հպարտանալով իրար ասում են, դու քանի գործ ունես, ասում է 3, ասում է հա, ասում է ին վրա, ասում է 4 են, ինքն է ոնց ու ինքը ավելի ասենց մի քիչ ավելի բան է, էլ է, հիմա էս է, իհարկե պետք է բացահայտել եւ պետք է պատժել, բայց կրկնում եմ, ոչ թե կանխավ արդեն որոշել, թե ով է լինելու, հատկապես եթե հայացքները մարդու մի քիչ ուրիշ են, ասենց բան չի համընկնում իշխող քաղաքական թիմի հայացքների հետ։ Մեր մոտ սա արդեն բան է, սա նորմ է, եթե մեկը ինչ որ մեկի շտաբն է այցելում, վաղը հարկային ա մտնում կամ մեկ ուրիշն ա մտնում, ճիշտ է, հիմա որ մտնում են, ասենց այն 2 տարվա առաջվա ենտուզիազմը չի ցուցաբերվում, ավելի շատ ասենց մի քիչ այլ երևի դրսևորումներ է, հա, բայց այնուամենայնիվ կա։ Բարձրաց պարոն նախագահ Գուրգենյան Աշոտ, ես Երևանում աշխատում եմ 1 տարի, շուրջ 1 տարի, բայց ինքս մարզից եմ, Գյումրիից եմ եւ 15 տարի Գյումրիում ղեկավարել եմ բավականին խոշոր հիվանդանոց եւ հարցս մարզային կոնտեքստով է, ավելի շատ որպես մարզային առողջապահության ներկայացուցիչի կոնտեքստով եմ ուզում տալ։ Գաղտնիք չի, որ ես մեր անկախության 30 տարիների ընթացքում համարյա բոլոր իշխանությունները մարզերի համաչափ զարգացման ծրագիրը իրենց նախընտրական թեզերի կամ նախընտրական ծրագրի մեջ կարևոր տեղ են տվել, բայց նաև մենք բոլորս տեսնում ենք, որ ոնց որ թե չի ստացվում, ոնց որ թե միշտ Երևանը մնում է Երևան, ամեն ինչ կենտրոնացված կամ մեծամասնությունը կենտրոնացված Երևանում, եւ այս մարզերի համաչափ զարգացում կամ մարզերի որոշ քաղաքների գոնե Գյումրիի մագարտակը մոդեցնել Երևանի, ոնց որ թե չի ստացվում։ Իմ հարցիս իմաստն է, թե ինչն է խանգարում, որ պետք է դժվարությունների ենք միշտ տեսնում կամ առնչվում, բայց նաև ի պատիվ ձեզ ուզում եմ առիթ օգտագործել, հիշել եւ ասել, որ հենց ձեր նախագահության տարիներին ես որպես գյումրեցի տեսել եմ, թե ինչ շինարարական բում է եղել Գյումրիում լիսի շինարարության հետ կապված եւ ընդհանրապես մեր քաղաքի տնագային հոգեբանության մեջը կոտրվեց այդ տարիներին։ Սա փաստ է եւ որևէ մեկը այդ փաստը չի կարող անտեսել։ Որպես առողջապահության ներկայացուցիչ, ինչ քայլեր կարելի անել, որ վերջապես հատկապես առողջապահական հիմնարկները, հատկապես մարզային առողջապահությունը, որոնք տարապում են հիմնականում նեղ մասնագետների բացակայությունից եւ այլ խնդիրներից, կարողանա շնչել եւ համարժեք դիրք գրավել մայրաքաղաքի հետ։ Գիտեք, մտածել, թե Երևանից դուրս կարող է լրիվ նույն, ասենց բժշկության համակարգ լինել, երևի մի քիչ միամիտություն կլինի, հասկանում եմ, որ բոլորը իրենց նախընտրական ծրագրերում նման ինչ-որ բաներ գրելու են, բայց կարծում եմ այստեղ ուղղակի պետք է ճիշտ
տարանջատում լինի, այսինքն մասնագիտացված կլինի կանները, դու չես կարող ամեն տեղ ունենալ։ Պետք է շատ բարձր մակարդակի այդ կլինիկաները ունենան եւ պարտադիր չի դա լինի Երևանում, բայց դու չես կարող մասնագիտացված 5-10 հատ կլինիկա ունենալ փոքր երկրում։ Այսպես եթե մասնագիտացվածի մասին այն պատկերացում կարող են լինել մայրաքաղաքում, բայց այսինքն ընդհանուր այս կլինիկաների մակարդակը առնվազն են մարզում պետք է մեկ բարձր մակարդակի բուժ սպասարկման հիմնար պետք է լինի։ Հիմա ես չգիտեմ վերջի տարիների այդ հարցի վերաբերյալ ինչ կարգի ուշադրություն է եղել, բայց ինչ որ մի ստանդարտ պիտի լինի, դրանից չպետք է իջնի։ Դրանից իջեցնելը նշանակում է, որ դու այլ աչքով ես նայում, օրինակ Աշոտսկի բնակչությանը, թե Երևանում ապրող մեր քաղաքացիներին։ Եվ սա այն դեպքը չի, որ այսպես ֆանտաստիկ գումարներ է պահանջում։ Իրոք դա այդ դեպքը չի, եւ սա հնարավոր է անել։ Ուրեմն խնդիրը հասկանալի է, եւ անկեղծ ասած ինձ թվում էր, թե մենք արդեն այդ բանը հաղթահարել ենք, որովհետեւ տարբեր ծրագրերով ինչ որ բաներ արվում էր բավական լայնածավալ, բայց հետո ոնց որ կաղնեց եւ մնաց ամեն ինչը կենտրոնացած Երևանում։ Ընդհանրապես երկրի համաչափ զարգացման հարցը դա երկրի ոչ միայն տնտեսական հարցն է, նաև երկրի անվտանգության հարցն է։ Մենք եթե այսպես շարունակենք, ուղղակի ունենալու ենք դատարկված գյուղեր, հատկապես սահմանամերձ գոտում, եւ երբ ինչ որ կլաստերների մասին է պետք է մտածել, այդ կլաստերային ինչ որ մոտեցում ու բժշկության ոլորտում կարող է շատ արդյունավետ լինել։ Իսկ Գյումրիում իսկապես ժամանակին չգիտեմ արդիք հիշում են թե չէ, բայց այնպեսի ծավալի շինարարություն ենք արել, որ նա ուզում եք կրկնվի։ Փոխանցեք գյումրեցիներին, եթե ուզում են, միա դուբլանենք, թո ճիշտ կողնորոշվեն, Գյումրին։ Եվ Գյումրին միայն լինսին չեր, Գյումրին և բյուջեներ, և լինսներ, և հանցմանի հետ ուղղակի ազնական կապերի հաշվին մի թաղամաս սարքեց, և նաև առաջին անգամ USAID-ի հետ ուղղակի ասենք շատ հետևողական մենք ուղղակի պահանջեցինք սերտիֆիկատների այդ ծրագիրը իրականացվեց Աղետի գոտում, մոտ առաջի տրանշերը 15 միլիոն էր, հետո եթե չեմ սխալվում ավելացվեց, և ի դեպ այդ սերտիֆիկատների ծրագիրը հնարավորություն տվեց նաև անշարժ գույքի գների անկում չունենալ, որտեղ մի կողմից մեծ ծավալի շինարարությունը բերում է այսպես առաջարկի և պահանջարկի որոշակի հաթարման, և սերտիֆիկատների ծրագրով մենք բերում էինք այստեղ ինչ-որ հարթեցնում էինք, և բավական հետարքիր է, սիմբիոզ աշխատեց, ուրեմն գյումրեցիներին ողջույններ, դուբլ ենք անելու։ Այո։ Значит, господин президент, может ли власть воспользоваться ситуацией в Сюнике и каким-то образом отложить выборы или отсрочить, или вообще отменить? Спасибо. Տեսականորեն այո, կարող են օրինակ հայտարարել ռազմական դրություն եւ հետաձգել ընտրությունները, բայց չեղարկել չեն կարող, որտեղ չկա մեր համանդրությամբ նախատեսված օրը մեխանիզմ հետ պատտտացնելու այս ամենը։ Օրինակ, մեկ ամսով, երկու ամսով ռազմական դրություն, սա նշանակում է ռազմական դրության ժամանակ չեն կարող ընտրություններ կարող են հետաձգել, բայց սա նաև ենթադրում է, որ ռազմական դրության ժամանակ դու որոշ քայլեր պետք է անել քո սահմաններդ ապահովելու համար։ Այնինչ ես տեսնում եմ, ոչ մեկը պատրաստ չի որևէ քայլ անել սեփական երկրի սահմանները պաշտպանելու համար։ Գիտեք ինչ կատարվում է Սյունիքում հիմա, Գեղարքունիքի նաև մարզում, պատճառը միակն է, եթե դու ունես սահման, դու այդ սահմանդ պետք է պաշտպանես քո զինված ուժերով, սահմանապահ ուժերով, և խոսքը գնում է, թե ինչ կարգի խտությամբ են քո զինված ուժերը տեղաբաշված այդ սահմանում,
sens dirkayin espes asenk ait inch khatutsambe yev du entanrapes vorteg en ko dirkere yete ko sahmanis du ko dirkh dnelu es 5 kilometr het ko taratski khorkum apa hakarakort anpayman galova ko dimats tkavn du mits es bogokum yet haskana ko mits et bogokum uren petke քանի ամիս անցել արդեն պատերազմից հետո այս ընթացքում պետք է հնարավորություն տային մեր զինված ուժերին բավարար չափի հավաքագրել պայմանագրային զինծառայողներ եւ այդ բոլոր տեղերում բավարար խտության եւ մեր սահմանի բերանով դիրքավորվել հիմա այդ դեպքում այդ 3-4 կիլոմետր առաջ գալու համար վերջը պետք է պետք է սկսեն կրակել, պետք է պատերազմ սկսել։ Այսօր երևում է, որ խոսքը դրա մասին չէ, ուղղակի ազատ էր, մտել են, դիրքավորվել են, հիմա էլ մեզանից ինչ-որ բաներ են պահանջելու։ Առիթ ունեցել են վերջերս դրա մասին խոսալու, ինչ են մեզանից պահանջելու։ Առաջինը հաստատ պահանջելու են այնինչ իմ պատկերացումներով դեմարկացիա, ոնց արագացված տեմպերով։ Ինչի համար է պետք դեմարկացիան, այսպես վերջնականապես հաստատել միջազգայինորեն ճանաչված այսպես սահման ստեղծել այստեղ եւ դրանով համարել որ Ղարաբաղի հարցը ընդհանրապես փակված է Կարմիր շուկա Շուշի ճանապարհ ես չգիտեմ հիմա ինչ պայմաններ են առաջ բերելու բայց ակնհայտ է մեկ բան որ ընդենց կոպիտ ասած մի քիչ ավելի սլենգով ասեմ ընդենց հարիֆը գտել են Եվ ոնց ուզում անում են։ Ինչ որ հա մի քիչ առաջ գալ, ինչ որ ճնշել, ասել էս հարցը պիտի լուծես, էս հիմա այդ հարցը լուծել մեկ ուրիշ հարց են դնելու, մեկ ուրիշ հարց են դնելու։ Այնքան ժամանակ միջև այս մարդիկ որոշող մարդիկ են, թուղթ ստորագրող մարդիկ են։ Հիմա միշտ այդպես է, այսինքն չոքած մարդու վրա մի հատ էլ քացով տալ է երևի ինչ որ ավելի համարձակ են, ավելի ազատ են եւ վստահ են, որ որևէ դիմադրություն չի լինելու։ Հիմա սա է վիճակը։ Կկրկնեմ, դու ինչքան հետ գնաս, այնքան ինքը առաջ է գալու։ Ուրեմն քո դու պետք է դիրքավորվես քո սահմանի բերանով։ Ինքը իր ապոստը դրել է մեր 100 մետրի վրա քոնը դիր։ Այլ կերպ հողեր պահելու, երկիր պահելու ուղղակի չկա։ Պարոն նախագահ Արայք Ղարիբյան, Արտմետ բժշկական կենտրոնի փոխտնօրեն բժշկական բուժգծով, ձեր առաջին նախագահ ընտրվելու ժամանակ եղել եմ ձեր ակադեմիայի շտաբում եւ չեմ համաչել մինչեւ այսօր ասել, որ շտաբում աշխատել եմ, որպեսզի դուք դառնաք երկրի նախագահ, հպարտ եմ ոչ թե ներկայիս նման հպարտ քաղաքացի, Հիմա հարցը։ Այդ հպարտ բառն էլ փչացրել եմ։ Փչացրել։ Դե ողջույնը ընդհանրապես հարամեց։ Այն ժամանակ ես լավ հիշում եմ, դուք մեծ ուշադրություն եք դարձնում նախընտրական փուլում միջազգային ներդրումների համար եւ միջազգային ներդրումներ եղան երկրի թռիչքաձև զարգացում ապրես տնտեսությունը, որի համար շնորհակալություն։ Հիմա նորից Ձեր անցնելու դեպքում միջազգային ներդրումներ մեծ քանակով սպասվում են, ինչպես այն ժամանակ։ Ուրեմն ներդրումների վերաբերյալ ես ուղղակի երկու թիվ կհիշեցնեմ։ 98 թվին մենք ունեցել ենք, եթե չեմ սխալվում, 300-ից թե 310 ընդամենը ընկերություն օտարերկրյա կապիտալի մասնակցությամբ։ 97-98 թվականին 300-310-ը փոքր, մի քիչ մեծ 2008 թվականին մենք ունեցել ենք 4000-ից ավելի ընկերություններ Հայաստանում օտարերկրյա կապիտալով։ Տարբերությունը որ զգաք ինչպիսինն է եղել։ Ուղղակի ծավալները մոտավորապես 120-130 միլիոն դոլար էր կուտակային օտարերկրյա ներդրումները
97 թվականի վրա 125 միլիոն դոլար։ 2008 թվականի վրա այդ թիվը եւս եղել է արդեն մոտավորապես 4 միլիարդի շրջանակներում։ Կարող է մի քիչ սխալվեմ, բայց մոտավորապես այդպեսին է եղել։ Հիմա տարբերությունը սա է։ Սա ինչի աշվին։ Ուղղակի եւ օրենսդրության փոփոխության հաշվին եւ վերաբերմունքի հաշվին եւ երբ որ երկրում կառավարությունը սկսում է ենթակառուցվածքների երկրի զարգացնել, դրա հետ միասին բազմաթիվ գործոններ այստեղ կան։ Եվ ես չեմ կասկածում, որ նույնը լինելու է հիմա։ Նույնը հնարավոր է 1 միլիարդ տարեկան դոլարի օտարերկրյա ներդրումներ Հայաստանի համար շատ ռեալ թիվ է։ Առաջի տարին դժվար է լինելու դա անել, որովհետև մենք այնպիսի ներխուժելու պրակտիկա ենք ձևավորել ուժային կառույցների, ասենց բիզնեսի մեջ, որ սա ասենց վերանորոգելու եւ այդ վստահությունը վերակառնելու համար որոշակի ժամանակ է պետք լինելու, նաեւ միգուցե օրենսդրական որոշ փոփոխություններ, որոնք կվստահեցնեն օտարերկրյա ներդրողներին, որ երկիրը վերադարձել է ասենց հուսալի երկրի շարքերին օտարերկրյա ներդրումների առումով։ Ուրեմն սա գրեթե չունենք այսօր ներդրումներ։ Գիտեք, օրինակ վերջի այս օրինակը, օրինակ Լիդիանի ամուսարի օրինակը։ Նույնիսկ բնապահպանական ամբողջ հարցերը մի կողմ դնենք։ Նայեք ինչ է կատարվում։ Մի խումբ քաղաքացիներ, միգուցե նաև արդարացի օրենք, փակել են ճանապարհը եւ ասենց բլոկել են ըստեյության խոշոր ներդրումային ծրագիր։ Հիմա եթե բնապահպանական հարցեր կա, ուրեմն պետությունը դա պետք է աներ, այլ ոչ թե մի խումբ քաղաքացիներ։ Պետք է պատրաստ լիներ մտնել դատարան, իրավական ընթացակարգերով շարժվել առաջ։ Բայց երբ որ պետությունը ոչինչ չի անում եւ մի խումբ քաղաքացիներ բազմա ինչ որ մի քանի 100 միլիոն դոլարի ներդրումային ծրագիրը շատ հանգիստ խաթարում են եւ պահում են դա երկար ժամանակ եւ մինչեւ այսօր, սա նորմալ երևույթ չէ, ոչ մեկը այստեղ չի գալու։ Ուրեմն յուրաքանչյուր բիզնես մի խումբ քաղաքացիներ կարող են գնալ կաղնեցնել, ասեն օդը լավ չի, չգիտեմ ինչ որ բնապահպանական հարցեր կա, կարող է իրոք կան, ես ենթադրում եմ որ կան, ես վստահ եմ որ բնապահպանները երևի հիմքեր ունեն դա անելու, բայց եթե կան, ուրեմն պետությունը պետք է տվյալ դեպքում իր խոսքը ասի, այլ ոչ թե ուղղակի այլ կերպ հնարավոր չի։ Ավելի մեծ հարված ներդրումային քաղաքանության ուղղակի դժվար է հորինել։ Գիտեք, ոնց որ սենց բան անենք, էլի խնդիր դնենք, ասենք մի առաջարկ տվեք, ոնց անենք, որ ընդհանրապես Հայաստանը որպես ներդրումների համար երկիր քարտեզից հանվի։ Այդ Լիդիանի հետ ինչ կատարվել է, պետք է այդ օրինակը վերել որպես սենց study case-ի ինչ որ բանով դնել, ասել այս է այդ ձևը։ Պրոֆեսոր Սամվել Գրիգորյան, պարոն նախագահ, ես երկու հարց ունեմ։ Երկրորդը ավելի ուշ կտա, ժամանակ եթե կմնա գոհեկաներից հետո։ Տեսեք, դուք արդարությունը սկզբից նշեցիք, որ բուժ աշխատողները հերոսական պայքար են մղել COVID-ի դեմ համաճարակում, պատերազմի ժամանակ առաջնագծում, թիկունքում, բայց այս պայքարը, բուժ աշխատողների հերոսական աշխատանքը համադրելի չէ առողջապահության ոլորտի կազմակերպչական փլուզումների եւ բաստողումների հետ։ Ըստ էության ոլորտում այս վերջի 3 տարիների ընթացքում տեղին ունեցել բազմաթիվ ապօրինություններ, կազմակերպումներ, մասնավորապես տարբեր բուժ հիմնարկներ ապօրինաբար լուծարվել են, վերակազմավորվել են, փակվել են տարբեր անձնական դրդապատճառներով, որևէ հիմնավորում դրանց տակ չի եղել։ Ֆինանսավորումը փակել են, բուժ հիմնարկը ստիպված փակվել է, օրինակ սահմանամերջ շրջաններում ծննդատներ եւ այլն։ Ես ավելի մանրամասն կխոսեմ ՁԻԱ-ի կենտրոնի մասին, որը շատ մեծ աղմուկ հանեց, ուրեմն տեսեք, այդ կենտրոնը անցյալ տարի ապօրինաբար
լուծարվեց եւ միացվեց նոր ինֆեկցիոն հիվանդանոցի հետ։ Ինչ եմ ասում ապօրինաբար, որտեղ առ այսօր կա դիայի մասին օրենք, իսկ դա միակ օրենքն է, որը հիվանդության մասին է կոնկրետ։ Պատկերացեք, առողջ բնակչության հուժօգնության սպասարկման օգնության օրենքն է, սան էպիդ անվտանգության օրենքն է, այլ բժշկության ոլորտում այս մի քանի օրենքն են, որից մեկը հիվանդության մասին օրենքն է։ Այդ օրենքով որպես ազգային անվտանգության կարևոր բաղադրիչ սահմանված է, որ Հայաստանի Հանրապետությունում գործում է ձիայի կանխարգելման հանրապետական կենտրոնը, ձիայի կանխարգելման եւ մոնիտորինգի նպատակով։ Եվ շրջանցելով այդ օրենքը, կառավարությունը օպտիմիզացման քողի տակ ֆսեվդո ռեֆորմներ անելու պատրվակով, ուրեմն այդ կենտրոնը վերեց լուծարեց։ Ինչի՞ ասում օպտիմա, որտեղ ես ականատես եմ եղել, 20 տարի, 21 տարի այդ կենտրոնի տնօրեն եմ եղել։ Ինչպես են ուղարկել այդ օպտիմալացման ուղենիշները։ Այդտեղ կարող կառավարության կողմից գրած է եղել, որ չկաշկանդվել ձեր գործողություններում, չկաշկանդվել ուրեմն օրենսդրական կարգավորումներով։ Դա նշանակում է, որ օրենքը ձեր առաջ խոչընդոտ չի։ Ոնց ուզում եք, լուծեք այդ հարցերը։ Եվ այդ դրանից հետո ուրեմն այդ միավորման վերամիավորման արդյունքում մենք ինչ ստացանք։ Մենք այդ բոլոր մարտահրավերները, որ կարող էին առաջանալ, ժամանակին գրել էինք, ուղարկել էինք կառավարություն, ազգային ժողով, որ Հայաստանում կարող են լինել այնպիսի երկիր, այնպիսի իրավիճակում, հա, թշնամիներով շրջապատված, կարող են լինել պատերազմներ, համաճարակներ։ Եվ ինֆեկցիոն հիվանդանոցը պետք է առանձին գործի, ՁԻՀ կենտրոնը պետք է առանձին գործի, նրանք մեր ազգային անվտանգության, ավելին կասեմ, կենսա անվտանգության բաղադրիչներն են առողջապահության ոլորտում։ Բայց լսող չեղավ։ Եվ դրանից հետո ի՞նչ եղավ այդ միավորումից հետո։ Ուրեմն սկսեց կորոնավիրուսի համաճարակը։ Նոր ինֆեկցիոնը վերածվեց COVID կենտրոնի։ Այսինքն միլիոնանոց քաղաքում այսօր արդեն շուրջ 1 տարի է ինֆեկցիոն հիվանդանոց պրոֆիլային չկա։ Իսկ հարցը հետևյալն է, եթե դուք գաք իշխանության Հայաստան Դաշինքը, դուք պատրաստ եք այդ ապօրինությունները, ուրեմն, քննել, վերացնել եւ այդ սպառնալիքները վերացնելով վերականգնել այդ կազմալուծված Բայց ինչի՞ համար ենք ուզում գանք իշխանից։ Ես ուզում եմ, որ հավաստում ստանամ ձեզանից։ 50-ից ավել բուժաշխատող դուրս է մնացել։ Եթե ամեն ինչ լավ լիներ, ընդհանրապես արտահերտ ընտրություններ չէր լինի։ Եվ դա հսկայական ճնշման տակ է եղել։ Հիմա նայեք, ինձ պարոցն այնպեսին է, որ Հայաստանը պետք է օրենսդրորեն 3 տարով արգել են օպտիմիզացիա բարի օգտագործումը պետական պաշտոնյայի կողմից։ Ուղղակի ամեն ինչի տակ, ասենց օպտիմիզացիա, ինչ որ գիշերօթիկ օպտիմիզացիա անենք, կրճատենք, այս մանկատոնը կրճատենք, հիվանդանոցները, ծննդատները եւ այլ եւ այլ։ Այս մարդկանց աշխատանքի ոչ է սա եղել։ Ասենց մի պարզ բան կա, չէ՞, նա ամեն ասում են օրինակ գումարը պակաս է, հիմա ի՞նչ անենք, ստե պարտիվավճարի համար պակասում է օրինակ։ Ինչ անենք, պետք է ստե կրճատենք։ Իրենք երբեք չեն մտածել, ոնց անենք, որ ընդհանուրը մեծացնենք։ Այսպես կոչված այն տորտը, որը սենց գալիս է, կոչվում է համախառ ներքին արդյունք, դա մեծացնենք տեղից բոլոր ոլորտները իրենց մասնաբաժինը ստանան, սենց ավելացված, իրենց դելտան, այսպես ասենք, ունենան, շատ բան բարձ ճանապարհ են վերցրել, որպեսզի մեծացնեն։ Գյումրիում կրճատենք, Սամանամեծ գործում ստե կրճատենք, այնտեղ կրճատենք, ինչ որտեղ փող ավելացնենք, թե ինչի համար չգիտեմ։ Այո, իհարկե, մենք գալիս ենք հենց հասկանալու համար, ինչն է սխալ արվել, եւ դա պետք է շտկվի։ Ընդհանրապես առաջին 1-2 ամիսը պետք է լինի հասցված վնասի գնահատումը, մի հատ հասկանանք որտեղ է եղել, որտեղ ինչ կարծիքի վնաս են հասցրել։ Հիմա դա արվել է ասենց հեղափոխական այդ այդ ենթուզիազմի, հեղափոխական ենթուզիազմը միշտ տգիտության հետ սերտաճված է լինում։ Այդ առաջ բարկար չէ, ասում էր, ասում է, «Что может быть хуже дурака»։ Ասում են «Дурак с инициативой»։ Հիմա սա
Ha, որտեվ նենց որ դուրակա դուրակա էլ իրեն համար sense գնում գալիս առանձնապես չի խանգարում, բայց եթե դուրակը sense նախաձեռն ուղա, գլխացավանք է, սա համար գլխացավանք է դառնում։ Հիմա նախաձեռնող տգետը, հատկապես իշխանություն ունեցող տգետը պատուհաս է, պրոբլեմ է երկրի համար։ Իմ համար օրինակ ես այդ պանդեմիայի ժամանակ ես չի հասկանում, թե ինչի պանդեմիայից սա պաշտոնյաները խոսում են, թե ոնց պիտի ձեր հետ լավանաս, ինչ պիտի անես, ասենց երեք օր երանգյունով կաղնում էին, ինչ որ ասենց մի ինչ որ բան տեսարաներ, բայց մի անգամ մի էպիդեմիոլոգ պաշտոնական մի հայտարարություն չի արել։ Հասկանուք, մի հատ էպիդեմիոլոգ ում ուղղակի սուրբ պարտականությունն է, ով պետք էր այդ պայքարը ղեկավարել։ Պաշտոնյաները սա ման էին դարել հիմա։ Հիմա էլ ձեր ոլորտը, եթե չեմ սխալվում, Իրավաբան է ղեկավարը։ Ճիշտ եմ ասում, հա՞։ Իրավաբանական ավարտած անձը, Իրավաբանը չի աշխատել։ Իրավաբանը մասնակցական կապ։ Ուրեմն, այո, շտկելու ենք։ Դրա համար էլ գալիս ենք։ Պարոն նախագահ, ներկայանում պրոֆեսոր Գագիկ Հակոբյան, բժշկական համալսարանի անդամի վարիչ։ Մենք այսօր հավաքվել ենք բոլորիս հուզող խնդիրները, որը այստեղ քննարկվեց, հիմնական առողջապահական խնդիրներն էր, բայց ես չէի ուզի այսօր սևեռվենք այդ խնդիրների վրա, երբ որ դուք կընտրվեք, ձեր խորհրդականները, նախարարը, ապագա բոլորին հուսով եմ կհրավիրի և այդ խնդիրները բարձրաձայնելուց հետո համապատասխան լուծումներ կգտնեն։ Իմ հարցը հետևյալն է, մենք որպես կողմնորոշված ընտրողներ չունենք ձեր այս կամ այն հարցի վերաբերյալ դիրքորոշումը լսելու և նոր կողմնորոշվելու, այսպես ասած, խնդիր։ Մենք այստեղ որպես շարքային ընտրող և աջակից ներկայենք, որպեսզի մեր լուման դնենք ձեր ապագա հաղթանակի գործում։ Դրանից ելնելով, ես կուզեի, որ ցանկացած աջակից այստեղ առաջարկի այն լուծման բանալին, որը կտանի դեպի այդ հաղթանակը։ Մենք այսօր մեր քաղաքական դաշտը բազմա բևեր է, հստակ երկու բևեր ձևավորված կա՝ պրոիշխանական և հակաիշխանական, և կա մի մեծ զանգված, չկողմնորոշված։ Ես առօրյայում շփվում եմ տարբեր մարդկանց հետ, 50%-ը այդ զանգվածի չկողմնորոշվածներն է։ Հարցը հետևյալն է, դուք ունեք ինչ-որ մոտիվացման մեխանիզմներ, բանալիներ, որ այդ 50% մարդկանց փորձեք ներգրավել, քանի որ այս մեկ ամսվա ժամանակը շատ քիչ է, որպեսզի այդ պասիվ մարդկանց հնարավոր լինի ներգրավել։ Նայեք, Հայաստանում ընտրություններին մասնակցում էին մոտավորապես նախագահական ընտրությունների ժամանակ մոտ 65%-ներ մասնակցում, եթե չեմ սխալվում, և խորհրդարանականում 55-ի մոտ, նախորդ խորհրդարանական ընտրություններում ավելի քիչ էր, 47 թե 40% էր։ Իսկ մեկ է, երկրում մոտ 40%-ը հենց միջնացված ընտրություններին չի մասնակցում։ Եվ սա բան արտարոց թիվ չի, ընդհանրապես նաև բոլոր այլ երկրներում մոտարապես նույն թվերի մեջ է այդ բանը, այդ միջանցքը, այդ դա է տեղը։ Բայց այնուամենայնիվ մենք շարգրգռված ենք, որ մարդիկ ավելի ակտիվ լինեն, մասնակցեն ընտրություններին, և դա մեր քարոշությունն է, որը մենք տանում ենք, ակտիվ մեր գործողությունն է, ուրիշ մոտիվացման բան չկա հիմա։ Մոտիվացումը ակտիվ աշխատանքն է, նաև ձեր։ Բարև ձեզ, ներկայանամ, Էդուարդ Հովանեսյան, բժիշկ համաճարակաբան, ասացիք, որ էպիդեմիոլոգները չեն խոսում, փորձեմ հարց տամ։ Մենք վերջի տարին մեզ բոլորիս ցույց տվեց, որ առողջապահական համակարգը դա ազգային անվտանգության կարևորագույն բաղադրիչ է և չի զիջում նույնիսկ ուժային կառույցներին, և այդ տեսանկյունից, որ նայում ենք կառավարման գաղափարը, ուպրավլենչեսկի, հա, այստեղ գալիս է առաջի դիրք է գրավում։ Բայց մենք վերջի 3 տարվա մեջ տեսանք, որ հիմնական մեր կառավարման մոտեցումները դա դիլետանտիզմն էր, որ բոլոր կառավարման կառավարիչ կլուչիվոյ պոզիցիաների վրա դիլետանտներ էին նշանակվում,
Մասնագիտական կարծիքը որոշում կայացնելուց չէր հաշվի առնվում եւ շատ ուժեղ աշխատացվում էր ռեպրեսիվ համակարգը, այսինքն եթե որոշ մասնագետներ բարձրաձայնում էին իրենց մասնագիտական կարծիքը, ապա աշխատում էր ամբողջ ռեպրեսիվ համակարգը, սկսած գործից հեռացնելուց, նկատողություններից, այնտեղ ստուգումներ ուղարկելուց, պետպատվեր կտրելուց եւ այլ եւ այլ եւ այլ, մարդիկ հեռացվում են ցանկացած լայքի համար։ Հիմա հարցս ինչու՞մն է, ինչպես մենք ապագայում սիստեմն համակարգային բացառենք դիլետանտների ներկայությունը կառավարման այդ օղակում լինեն։ Ես ձեզ հասկացա, ես կիսում եմ այն գաղափարը, որ մենք ունենք լրջագույն կառավարման խնդիր, ես դա բնութագրում եմ որպես կառավարման ճգնաժամ Հայաստանում։ Եվ եթե նույնիսկ հաղ պայմաններով մարդիկ կառավարման հետ պրոբլեմներ ունեն, ապա ճգնաժամային իրավիճակում այդ պրոբլեմները ոչ թե բազմապատկվում են, ուղղակի սենց բանով գիպերբոլայով լրիվ սենց տիեզերական ինչ-որ խնդիր է դառնում իր մասշտաբով։ Ի դեպ, սա նաև իմ կարծիքով պատերազմը սկսելու պատճառներից մեկն էր, որովհետև մեր հակառակորդը ուղղակի հասկացել է, որ ունի գործ Հայաստանում մի իշխանության հետ, որը ի վիճակի չի արդյունավետ ճգնաժամային կառավարում իրականացնել։ Եվ մենք բոլորս տեսանք, որ դա այդպես էր։ Իրենց ֆունկցիան, որը փայլուն կատարել են սեփական ժողովրդի դեզինֆորմացիաներ 44 օր, սենց վարպետոր են, ոնց որ սենց աշխարի լավագույն այս ֆեյքեր քշող, չգիտեմ, բաներ, ինստիտուտներ հավաքված, սենց փայլուն ձևով հիմարի տեղ դրած մի ամբողջ ժողովուրդ 44 օր պահել է։ Հիմա սա է, ինչպես կարելի է սրա դեմ պայքարել։ Բավական դժվար է այստեղ օրենսդրական որևէ բան անել, մեկ պատճառով մենք օրենսդրություն ունենք, օրինակ քաղցարայության համակարգը ենթադրում է կրթական ցենզ, աշխատանքի ստաժ, դու չես կարող սենց քո կարիերան անել, եթե դու այդ ճանապարհներով, աստիճաններով չես անցնում։ Բայց դու չեք նկատել իրենք ոնց են դա շրջանցում։ Ինչ որ մի օրով մարդու մինտեղ պաշտոն է նշանակում, հետո այդ պաշտոնից միանգամից մարդ թռնում է, դառնում է անվտանգության, ծառայության, պետքան երկու սենց աստիճանով, ինչ օրենք ուզում ես գրես, եթե ագրեսիվ տգիտությունը տիրում է իշխանական համակարգում, փորձելու են շրջանցել։ Եվ ամենից մեծ խնդիրը նաև նա էր, որ իրենք ունեին բավարար ձայներ խորհրդարանում նման փոփոխություններ անելու համար նաև օրենսդրության մեջ։ Ճիշտը օրենսդրորեն դա սահմանափակելն է, որ ամեն մարդ չգա եւ իր ասենց մակարդակի, իր արեստավարժության մակարդակի կամ տգիտության մակարդակի համահունչ ինչ որ քայլեր ձեռնարկի։ Բայց մենք տեսնում ենք, ինչ է նշանակում 88 ձայն խորհրդարանում եւ ասենց բեսպրեզիլ կյանքում։ Հասա տեսանք։ Լավագույն ձևը ուղղակի այդ համակարգի մարդը ընտրելն է, որովհետեւ եթե առաջի պետության հենց առաջի դեմքը, եթե քաոտիկ, ինչ-որ անգրագետ, տգետ, խոսքը չպահող, սուտասան մարդ է, ինչ ուզում ես արա, օրենքը շրջանցելու են և գտնելու են այն հնարավորությունները օրենքը շրջանցելու։ Սա նաև պետք է մեր մոտ, ասես ասենք, քաղաքական մշակույթ ձևավորվի մեր ժողովրդի մոտ։ Մարդիկ վերջը պետք է հասկանան, թե նման ընտրությունը ինչ հետևանքների է բերում։ Կրկնում եմ, երևի այն պատուհանները փոքր, որ իրենք բացել են այսպիսի շրջանցելու օրենքը ոչ պրոֆեսիոնալ մարդկանց նշանակելու առումով, պետք է փակել։ Եվ կարելի է ավելի խիստ պահանջներ դնել նաև օրենսդրությամբ կրթական ցենզի վերաբերյալ։ Օրինակ, իմ համար իսկապես ես չեմ համարում, որ օրինակ իրավաբանը պետք է եւ կարող է առողջապահության ոլորտ կառավարել։ Արմեն Հովանեսյան, վիրաբույժ եմ։ Պարոն նախագահ, համարեք, ես դեռ չկողմնորոշվածների շարքից եմ եւ խնդրում եմ ինձ կողմնորոշեք, եթե պատասխանեք մի հարցի։ Հա, խնդրում եմ ցանկեց
հարցը եւ պատասխանը պետք է լինի այն։ Շատ օրիգինալ։ Խնդրում եմ թվեք ձեր պաշտոնավարման ընթացքում այն երկու, եթե կլինի երեք, միևնույնն է կլսենք, այն երկու, ոնց ասեմ, թույլ կողմերը կամ բաց թողումը կամ թերացումը ըստ ձեզ ինչպես դուք եք համարում, ինչպես դուք եք կարծում ձեր ներքին այսպես ասած ձայնը եւ ինչը կուղեիք կամ կշտկեիք եթե նորից ընտրվեիք։ Նայեք, հնարավոր չի ընդհանրապես ամեն ինչով նույն ծավալով զբաղվել։ Հնարավոր է, երբ ես ընտրվեցի նախագահ, ну թվեր այնպեսին էին, որ իմ համար ակնհայտ էր, որ առաջնահերթությունը դա երկրի տնտեսական վիճակն է։ Եթե բյուջետ 300 միլիոն դոլար, ինչ պիտի անես դրանով, ոչ թե չկա։ Եվ կենտրոնացել էի տնտեսական հարցերի վրա։ Փորձել ենք ձևավորել թիմ, որը զբաղվի կրթությամբ, մշակույթով, մարտիկ անում էին, բայց ես խորությամբ չէի մտնում ինչ որ մի շարք հարցերի մեջ։ Նայեք, օրինակ ինձ թվում էր, թե մենք օրինակ կրթության ոլորտում ասենց լիքը բարեփոխումներ ենք արել։ Բայց այսօր ու մեդ խոսում են, ասում են, որ կրթության ոլորտում ունենք իրական մեծ անկում մակարդակի առումով։ Հիմա սա ինչ է նշանակում, ուրեմն կամ բարեփոխումները ճիշտ չէին, կամ ասենց տեղ չի ասել, ես դժվարանում եմ ասել, բայց ես որոշակի մեղքի զգացում ունեմ այդ առումով։ Եթե մեր մոտ օրինակ հանրակրթական դպրոցների մակարդակը բավարար չափով չի աճը։ Եթե ես կարող եմ հիշեցնել, օրինակ ինչ ենք արել, լավագույն ինչ որ փորձերն եք ուսումնասիրել, դպրոցի ինքնակառավարման մակարդակը, կառավարման մոդելը, ծնողներին ներ են գրավել դպրոցների կառավարման մեջ, բավականաչափ մի քիչ չեզոքացրել ենք նախարարության ուղղակի այդ ազդեցությունը։ Նույն արել ենք ինքնակառավարման աստիճանի բարձրացման առումով համասարաններում, բուհական համակարգում, այդ բոլոնիայից սկզբունքները սահմանտունեցիք, սկսեցինք հերթով կիրառել։ Էլ չեմ ասում, թե ինչ գումարներ ենք մենք ծախսել դպրոցաշինությանը։ Հսկայածավալ վերանորոգումների, դպրոցաշինությանը, որից նաև գումարներ ենք հատկացրել։ Բայց այդ ամենը դու անում ես, եթե արդյունքում դու բովանդակային առումով չես գրանցում, որ կրթական մակարդակը մարդկանց ինչ էապես շեշտակի աճել է կամ դպրոցների, սա նշանակում է, ինչ-որ բան են չենք արել։ Օրինակ իմ ժամանակահատվածի այդ ոլորտի այսօրվա արդյունքները ես մտածում եմ, ասում եմ, եթե այն ժամանակ դպրոցը լավն էր, այսպեսի 18 թվին այսպեսի մարդու ձայն չէին տա, էլ ուրեմն ինչ-որ Ուրեմն ինչ որ բան են չենք արել։ Ես ասեմ, որ այդպես չի, որ ինչ որ արել ենք, ամեն ինչ գոհ ենք, չէ։ Արդյունքների տեսանկյունից ոլորտներ կա, որ ֆորմալ նայում ես, ասես թվերը լրի ուրիշ են, բայց բովանդակայինը նայում ես, ասում ես, ինչ որ մի բան այնպես շատ ուպստիլ, էլ ինչ որ մի բան այդ մեջ է, այդ աղը չկա, կամ ինչ որ այդ բիբարը չկա, չգիտեմ, այդ պրոբլեմը կա։ Բարի երեկո, պարոն նախագահ, Արայվազյան մանկական վնասվածքաբան, թույլ տվեք հարցը տալ ոչ բժշկական ոլորտից։ Դուք անընդհատ խոսում եք ներդրումների մասին, իհարկե ներդրումները շատ լավ են, բայց այս վերջի տարիները ոնց որ տպավորություն ստեղծվեցին, որ անկառավարելի ներդրումները դերեցին նրան, որ բազմաթիվ կազմակերպություններ բացվեցին, որոնք անհասկանալի գործունեություն ունեցան, ինչ որ ինֆորմացիա հավաքեցին, որից հետո կատարվեց ժողովրդի մասամբ, այսպես ասած, ուղեղի լվացում։ Ու մենք ունեցանք այս յուրահատուկ պատկերը, որը հիմա ունեցանք։ Երբ որ դու գաք, եւ հուսով ենք գաք նորից վերադարձակ վստահ ենք գաք ձեր հին պաշտոնին, պատրաստվում ենք դուք արդյոք որից է պետական ստրուկտուրա ստեղծել, որը կառավարի, կկոնտրոլ կանի ներհոսք գումարների եւ այդ ծախսը որ կազմակերպությանն է գնում, ի՞նչ նպատակների համար, ո՞նց են օգտագործելու։ Եվ երկրորդ հարցը, ձեր կառավարման տարիների ընթացքում անկասկած մոտավորապես 10 տարի գեղեցիկ էկոնոմիական աճ եկան պրոֆեսիոնալ մարդկանց համար, որոնք մասնագետ են իրանք ոլորտներում, ամենեն դեպս կար պերսպեկտիվա, կար աճիտեղ վերցում էին ճանապարհներ։ Հետո իներցիայով եւս մի քանի տարի գնաց եւ ավարտվեց նենց ոնց որ հիմա։ Ոչ մեկս հավերժ չենք ապրում ծավալի եւ
Բախ թե ուշ ձեզից հետո պետք է էլի ինչ-որ մեկը գա։ Ստեղծել եք դու կարծիք պատրաստում եք ստեղծել համակար, որտեղ հարցը համակարգի մեջ է։ Ցավ ասում եմ, վերջները հաղթեցին ստիկար բանակ հաղթել, բայց դա ինչ չի։ Հաղթեցին այդպես գիտայական մատարդակով, որպես ստրուկտուրա, ուշ վարչությունը կամ առողջապահության նախարարությունը հայտարարել բավարարի ընդհանրացել։ Եվ ցանկացած մարդ, որը պատերազմի մասնակցել է, դրան ականատես է։ Մենք հաճույքեն փոփոխություններ չտեր, ասենք ընդհանուր փոփոխության հարցը։ Ներդրումների առումով այն ինչի մասին դուք ասացիք, դա ներդրումներ ես չեմ համարում, դա ուղղակի կապիտալի ներհոսքեր, գումարների ներհոսքեր անհասկանալի նպատակների համար։ Ներդրումների մասին, երբ ես խոսում եմ, նկատի ունեմ կոնկրետ ներդրումներ տնտեսության մեջ, բիզնես ոլորտ, հա, կոնկրետ ձեռնարկություն, թե գյուղատնտեսություն, ինչ որ դուք ասել եք, դա ներհոսք է գումարային, որը երևի գնացել է տարբեր ինժեների ֆինանսավորման, սա է նկատի ունեք, չէ՞, սա ներդրումներ չեն, սա ուրիշ ներդրումներ են ուրիշ նպատակի համար։ Նայեք, տարբեր երկրներ տարբեր կարգի լուծումներ են տվել, օրինակ Միացյալ Նահանգները ունի ամենից խիստ օրենքը, և Միացյալ Նահանգները այն կազմակերպություններին, որոնք դրսի ֆինանսավորում են ստանում, իրենք անվանում են իրենց օտարերկրյա գործակալ։ Ռուսաստանը, երբ գրեթե կրկնօրինակեց այս օրենքը, մեծ քննադատության արժանացավ, բայց ինչ չեք անում, իրենք ուղղակի հանեցին, ասին հիմա սենց լավագույն պրակտիկան, սենց հա ժողովրդավարության սենց բանից հա բերեցին։ Հիմա ես համարում եմ, որ միգուցե ոչ այդ աստիճանի, բայց այո, պետք է ինչ-որ բան անել, որովհետև երկիրը փոքր է և բավական փոքր գումարներով կարելի է երկիրը խառնել։ Հատկապես մենք մի տարածաշրջանում ենք ապրում, որտեղ բավական մեծ երկրների շահերին նաև ինչ-որտեղ մենք խանգարում ենք, սա պետք է մենք գիտակցենք։ Եվ այդ տեսանկյունից այո, պետք է քայլեր ձեռնարկել և նվազագույնի պետք է հասցնենք հնարավորությունը մեզ մեղադրելու, որ սա մի ճանապարհ է ժողովրդավարությունը, այսպես ասենք, սահմանափակելը։ Օրինակ, երբ որ մենք նայում ենք Ազատություն ռադիոկայանի գործունեությունը, օրինակ, ֆինանսավորում է Միացյալ Նահանգների բյուջեից, բայց այսպիսի, այսպես ոչ ամերիկյան սկզբունքների համահունջ կառուցություն տանել մեկ քաղաքական ուժի օգտին, ուղղակի աննախադեպ է։ Եվ սա համարել, որ սա ժողովրդավարություն ամրապնդելու համար է, ոչ, իհարկե, սա ուղիղ քաղաքական նպատակներ հետապնդելու գործիք է։ Երբ իրենց դա ասում ես, բացատրություն չունեն, բայց չարունակում են անել այն, ինչ անում են։ Ուրեմն ես խնդիրը տեսնում եմ և պետք է լուծումներ գտնենք և ստե բավական վճռական պետք է լինենք, չպետք է մտածենք, որ մեկը Բրյուսելից կասի, այս ինչ եք անում, ասենք հոպ։ Մենք արդեն այս փորձը ունենք, մենք ոչ մեկին թույլ չենք տալու երկիրը ուղղակի խառնել։ Երրորդ մասը կար ձեր հարցի, շատ իմիջիալուս լավ համատություն եղավ, որ մենք արեցինք ֆիդայական ոճով, ֆիդայական մակարդակով։ Սա շատ հետաքրքիր, շատ դիպուկ ձևակերպում է, բայց արեցիք։ Հիմա պիտի փորձենք այնպես անել, որ պետությունը դառնի, պետությունը կարգավորի, պետությունը, այսպես ասենք, համակարգի այդ ամբողջ գործունեությունը, այլ ոչ թե իրար ճանաչելով, իրար զանգելով, իրար ինչ-որ պասեր տալով, հիվանդ տեղափոխելով, սա իրականում հերոսական գործ արվեց մեր բժիշկների կողմից։ Հերոսական գործ, և մարդիկ մեր ժողովրդն էլ չգիտի, որ այդպես էր։ Իրենց երևի թվում է, թե ինչ-որ առողջապահության նախարարությունը ձեզ ինչ-որ լրջորեն համակարգում էր այդ գործունեությունը։ Ես գիտեմ, որ այդպես չի։ Կարեն Գասպարյան, պարոն նախագահ, հարցը Արցախի վերաբերյալ է, ձեր 6-ական կարճաժամկետ հետ խաղաղապահների ներկայությամբ և իրանց հնարավոր հեռանալուց հետո։ Ես ստիպված դրա մասին նաև հանրահավաքի ժամանակ եմ ասել,
Գիտեք, երբ այդ հայտարության մեջ գրած է, որ 4 տարի 6 ամսից հետո Ադրբեջանը կարող է հրաժարվել խաղապահների այդ ծառայությունից, հարց է առաջանում, հետո ինչ է լինելու այդ սցենարի պարագայը։ Ոչինչ չկա, այդ հարցի պատասխանը ես չունեմ։ Այս հարցով պետք է զբաղվի Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամեն օր, եւ առնվազն ասենց միջև տարվա վերջ պետք է Ղարաբաղում յուրաքանչյուր ապրող բնակիչ հասկանա հետո ինչ է լինելու։ Այլ ոչ թե ասենց ինչ որ թողենք, հետո 3 տարի հետո, 4 տարի հետո պատկերացնում են փաստի առաջ են կառնում։ Ասում են դե պատերազմ չկա, բան չկա, հիմա ինչ որտեղ մի տարի էլ միջև այդ իրենց շատ ասենց լավ են պահում, որ որևէ կերպ չարտահայտվի, այս ինչ որ ագրեսիվության ինչ որ դրսևորումներ չլինի, հետո ասում են համաձայնությունը չենք տալիս։ Հետո որը ուղղակի դուք պատկերացրեք, թե ինչ վիճակ է լինելու դրանից հետո։ Ով պետք է դրանով զբաղվի։ Պարտադիր պետք է վերակառնվի բանակցային գործընթացը։ Հիմա ենթադրաբար դա պետք է լինի Մինսկի խմբի շրջանակները։ Հիմա եթե Ռուսաստանը ամբողջությամբ այս նախաձեռնությունը իր վրա է վերցրել, ու հայտնի նաև պատճառներով, եթե ֆորմատը պիտի փոխվի, ուրեմն կարող է Ռուսաստանը լինի այն ասենց հիմնական շարժիչ ուժը, որը իր վրա է վերցնում նաև բանակցային գործընթացը։ Կրկնում եմ, ցանկալի է, որ Մինսկի խումբը շարունակի, եթե չէ, Ռուսաստանը, բայց process պետք է գնա։ Եվ մենք պետք է ամեն ինչ անենք, որ այդ process-ը, դիվանագիտական այդ գործընթացը շարունակվի։ Հակառակ դեպքում կրկնում եմ, մի ճգնաժամին ունենալու ենք 4.5 տարի հետո, որը շատ հավանաբար վերածվելու է հումանիտար ճգնաժամի։ Ամեն մեկը դուք ձեր վրա մի հատ այդ էքստրապոլացիան մի հատ փորձեք արեք, էլի դու Ղարաբաղում ես եւ հանկարծ այդ խաղապահ զորքը չի մնում, ի՞նչ եք անել, հա։ Նույն օրը հավաքվելու ես եւ լքեսի բանը Ղարաբաղի տարին։ Հիմա դրա համար հենց հիմա պետք է աշխատել, եւ այս իշխանությունը ուղղակի այս մարտիկ ընդունակ չէ։ Օրվա իրենց օրվա հարցով են զբաղված, ուրիշ դարդ ոնց որ չկա այս երկրում։ Սոցիալնախագահ, ինչպես եք պատկերացնում մեր երկրի ապագան ընդհանրապես, մասնավորապես այս ստեղծված հետպատերազմյան իրավիճակում Սյունիքով միջանցք տրամադրելու պարագայում, արդյոք դա չի նշանակում, որ մեր երկրի հարավային սահմանները փակվում են, եւ մեր Հայաստանի Հանրապետությունը փոքր արդեն անչափ փոքրացած հանրապետությունը ավելի է մխրճվում շրջափակման վտանգի մեջ։ Մեր լրջագույն խնդիրը այս պահին մեր դիմակայելու ռեսուրսի գրեթե իսպար բացակայությունն է։ Հիմա ով էլ ինչ երկի այդ ուղությամբ, եթե ինքը իր դիմակայելու այս գործընթացները ռեսուրս չբարձրացնի, ոչինչ բան չի ստացվում։ Առաջի հերթին մեր անվտանգության հարցերից մենք չենք կարող խոսալ, եթե մեր բանակը չվերականգնվի։ Ինձ հասկացաք չէ, մենք բանակցային գործընթացում այդ ուշերբնի կարգավիճակով չպիտի լինենք։ Իսկ եթե այդպիսի վիճակում չլինենք, մեր բանակցային դիրքերը ուրիշ են լինելու։ Այս վիճակում այս իշխանությունը ուղղակի չի կարա դա անել։ Արդեն կոմպլեքսավորված, կոպիտ ասեմ, սեփական հետույքը փրկելու միայն մոտիվացիայով են շարժվում այս ամբողջ քաղաքական թիմը, որը պետք է դա փոխենք։ Իսկ ապագան ես իրոք հավատում եմ, որ Հայաստանը մեր տարածաշրջանում կարող է լինել ամենից կազմակերպված երկիրը, եւ դա անցած անգամ էի ասում։ Կազմակերպված նշանակում է ամենից արդյունավետ կառավարում, արդյունավետ բարեփոխումները։ Մի երկիր, որի հետ նաև գործ ունենալն է հաճելի քո գործընկերների հետ։ Այսօր ոչ մեկը չի հասկանում, թե Հայաստանը ինչ է ուզում։ Կապես չեն հասկանում։ Հիմա դու քո սահմանը, ասենց վերջի օրինակը, նույն Սյունիքի դու, այլի Սյունիքից խոսացիք, հիմա դու քո դիրքը վերել ես քո խորքում դրել։ Հիմա ինքը առաջ է եկել։ Դու աշխարհում ես, գոռում ես, ասում ես, թող Ղազախստանը, Ղրղստանը գա Ադրբեջանի հետ տանեն։ Դու ուր ես։
Մի հատ հասկանանք, ինչու է այնպես ստացվել, որ հապկի շրջանակներում բոլորը ավելի լավ հարաբերություններ ունեն Ադրբեջանի հետ, քան Հայաստանի հետ, որը հապկի անդամ երկիր չի։ Մի հատ այս պարզ հարցի պատասխանը, պետք է տան թե ոչ։ Ինչու պետք է Բելարուսը, Ղազախստանը եւ մյուս երկրները ավելի լավ հարաբերություններ ունենան Ադրբեջանի հետ։ Հիմա դու իրենց ես դիմում, իրենք հիպտի քեզ պաշտպանում։ Հետո դու եթե սահմանին կաղնած չես, դու քո սահմանը չես պաշտպանում, դիմում ես հապկին։ Եվ դա որպես հերոսություն է բանանում, մատուցում մեր ժողովրդին, որ հա դիմեց հապկին, հետո դա ուղղակի զավեշտի է վերածվում։ Պետությունը ունի իր մասշտաբը որպես պետություն։ Եթե դու քո հիմնական այդ ֆունկցիան անվտանգության չես անում, դու ինչի՞ փասն ես խոսում։ Դու ով ես ընդհանրապես, խիպտի քո այդ հաշվի նստել։ Հենց ապտակը ապտակի հետևից ստանալու ես։ Սա է մեր մարդկային կապիտալը, էապես ասած հնարավորություն է տալիս էական առավելություն ունենալ այս տարածաշրջանում։ Ոչ թե մարդկային կապիտալը պետք է ճիշտ դրսևորումներ ստանա եւ ճիշտ միջավայրում հայտնվի։ Այդ միջավայրը ստեղծող այս ազգի պետք է կառավարությունը լինի։ Այդ ազգի էլիտ միայն կառավարությունը չի, նաեւ ազգի էլիտա կոչեցյալը պետք է այստեղ դերակատարություն ունենա։ Եթե չեմ սխալվում, Իսրայելի վարչապետներից մեկը Գոլդա Մեյերը, մի հետ արդյոք Մեյերը, հա, այդ արդյոք բան է ասել, ասել է, եթե ուզում ես լավ երկիր կառուցել, լավ վարձադրիր զինվորականին, բժիշկին եւ ուսուցիչին։ Այս սաուատի ոսկե բառեր է։ Եվ եկեք այս նոտայի վրա մենք փակենք այս հանդիպումը։ Ձեզ շնորհակալություն, որ դուք այստեղ եք։ Շնորհակալություն աջակցության համար։ Շնորհակալություն։